Ես ուղղակի Դու ուղղակի առանց հասկանալով ամեն անգամ դրա անունը տալով ստիպում ես մտածեմ, որ ես ոչ մի բան եմ։ Ինչից ես վախենում։ Վախդ նշանակում է, որ քեզ ապահով չես զգում, որ չես վստահում ինձ, որ մտածում ես, որ քեզ չեմ կարա պաշտպանեմ կամ հարցերդ լուծեմ։ Դավիթ, ես ընդամենը անհանգստանում եմ ու չեմ ուզում վախերով ապրել ու մտածել, որ ինչ-որ վատ բան կլինի։ Լավ, արի անցնենք բուն թեմային։ Ինչ պիտի ասեիր ինձ։ Էն ինչ որ քեզ պետք է առաջարկեմ, այդ քո միակ փրկությունն է։ Նենց որ ասածս ուշադիր կլսես, նոր կպատասխանես։ Մամ, դու ինձ օգնեցիր, որ այդ սխալ քայլին չգնամ։ Չես պատկերացնի, ինչքան շնորհակալ եմ քեզ դրա համար։ Մարիա ջան, իմ համար ամենակարևորը դու ես։ Բայց դու հասկանում ես, չէ՞, որ ամեն դեպքում պետք է Ռաֆից զգույշ լինել։ Հյուր ունես։ Չէ, չգիտեմ ով է։ Գնամ տեսնեմ ով է։ Հա, ինչ էի սպասում։ Ինչի ես եկել։ Հարցդ անիմաստ է։ Վստահ եմ, որ աղբորդ հերոսությունների մասին լավ տեղյակ ես։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին եւ ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր եւ վայելիր լավագույնը։